Սահմանադրական իրավունքի միություն կուսակցությունը պատրաստվում է առաջարկությունների փաթեթ ներկայացնել սահմանադրական փոփոխություններն իրականացնող հանձնաժողովին։ Կուսակցության նախագահ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Հայկ Բաբուխանյանը թեև վստահ է, որ փոփոխվող սահմանադրությունը երկիրը կտանի զարգացման, սակայն փաստաթղթում տեղ գտած որոշ դրույթների հետ այնուամենայնիվ համամիտ չէ։ 36 հոդվածի վերաբերյալ ուրեմն ունենք խիստ անհամաձայնություն այդ երեխաների, այսպես ասած, իրավունքների գեր ուրճացումը եւ այսպես ասած յուվենալ դրույթները, որոնք այստեղ ներթափանցել են, մենք նաեւ առաջարկում ենք այսպիսի կետ ավելացնել 15-րդ հոդվածում, ընտանիքի ինքնիշխանությունը երաշխավորվում է։ Այսպիսի ուրեմն առաջարկով ենք հանդես գալիս։ Այո, ընտանիքը մեր, այսպես ասած, ավանդական հայկական ընտանիքը մեր հասարակության հիմքն է, և մեր սահմանադրությունը այս նախագիծը բավականին փորձում է պաշտպանել, բայց ինչքան ավելի պաշտպանենք, այդքան ավելի ուրեմն ամուր կլինի և ընտանիքը, և հասարակությունը, և արդյունքում պետությունը, և դա իհարկե բոլորիս նպատակն է։ Այս փոփոխություններ հստակ են ասում, Հայաստանը հանձնվում է արտաքին կառավարման այն բոլոր միջազգային փաստաթղթերին, իսկ այդ միջազգային փաստաթղթերով կարող է սահմանվել և զոոֆիլիան, և ինցեստը, և մարդու միսուտելը, ամեն ինչ, և դա պարտադիր կլինի Հայաստանի համար, եթե մենք չկատարենք, վաղը մեզ կարող է նաև պատերազմ հայտարարեն, ռմբակոծեն, ասեն միջազգային իրավունքից դուրս եք։ Սա առաջինը։ Կա բազմաթիվ հոդվածներ, կա ժամանակ չկորցնելու համար դրան նպաստող։ Հաջորդ հիմնական բլոկը պրոբլեմի, դա հայկական ընտանիքն է։ Հայկական ընտանիքի քայքայման ծրագիրը այս սահմանադրության մեջ նախատեսված։ Առաջինը, հայկական ընտանիքը պարզվում է, բացի բնական և հիմնական բջիջից հասարակության, նաև բազմացման հիմք է։ Միայն մարդը, որը բազմացման արդյունքում է լուս աշխարհը եկել, կարող է այսպիսի բան գրել։ Սա նշանակում է, իմ ծնողները ճագարներ են, բազմացնում ենք, հասկանում ես, բազմացման հիմք է, սա հայ մարդը չի կարող գրել, սա կամ վաճառված, կամ ծախված, կամ թշնամի մարդն է գրել։ Ընտանիքը որպես հասարակության բնական և հիմնական բջիջ, բնակչության պահպանման և բազմացման հիմք է, գտնվում է պետության հատուկ պաշտպանության և հովանավորության ներքո, 15-րդ հոդված։ Պարզվում է, մեր ընտանիքը բազմացման հիմք է, մենք ճագարների արդյունք ենք, դա վիրավորանք է իմ ծնողներին, ինձ, իմ երեխաներին։ Ինչ որ բազմացվում է, լսեք, հա, կներեք, մինչև հիմա այդ բառը չի եղել, դուք բազմացման արդյունք եք, թե սիրո պտուղ եք։ Գիտեք, դուք այդ քրիստոնեական բոլոր նորմերը ստեղ ամրագրել ենք, մնացել է այդ բառը, հա, գնացեք, բազմացեք, այն ժամանակ բազմացման տակ ուրիշ բան էին հասկանում, հիմա բազմացնում են ճագարներին, հավերին, հետո չաղացնում են, մորթում են ու վաճառում են, հիմա բազմացում են, միայն նա ինչ որ պետք է վաճառել, և հետո երեխաների մասին, երբ որ գալիս են դրույթները, այս պատահական չի այս բառը։ Մեր ընտանիքները հանդես են գալու երեխա բազմացնելու, հետո դրանց օտարելու ընտանիքից և վաճառելու դուրս։ Հետո դա էլ կհիմնավորեմ։ Ուրեմն կին և տղամարդ ասվեց, այս սահմանադրություն գրողները կամ վատ թարգմանիչ են, որտեղ սահմանադրությունը դրսում է, պարտադրվում և գրվել, թարգմանելուց կանայք և տղամարդիկը դարել է կին և տղամարդ։ Սա հին երազանք է միջազգային իրավունքը, շուտվանից է մեզ պարտադրում, որ գրվի կանայք և տղամարդիկ, դրանով թույլ տրվի այդ ամբողջ խայտարակությունը, գենդերիզացումը, այսինքն երեխաների հետ կապված, ուրեմն երեխաների հետ կապված հստակ գրված է, որ դեպքերում է օտարվում երեխան ընտանիքից, ծնողական իրավունքից զրկելը կամ դրանց համանափակումը կարող է կատարվել դատական կարգով, օրենքով, սահմանված դեպքերում երեխային խնամքին և առողջությանը սպառնացող վտանգներից պաշտպանելու նպատակով։ Հիմա ով է որոշելու, վտանգը սպառնացել է թե չէ։ Երեխայի առողջությանը կամ դաստիր կամ խնամքին ով է որոշելու։ Հաջորդը կարդում եմ ևս բառացի, ես էլ հոդված համար ասեմ, 36-ի 4-րդ կետը, առանց ծնողական խնամքի մնացած
երեխաները գտնվում են պետության պաշտպանության եւ հոգացության ներքո։ Այստեղ մեկը կա, որ հավատում է, որ մեր այսօրվա իշխանությունը պատրաստ է այն գումարները, որոնք բյուջեից գողանում է, ծախսի մեր երեխաների վրա։ Ավելի լավ վերաբերվի իմ երեխային, քան ստե ես։ Ակնհայտ է, որ չէ։ Բա այդ դեպքում հարց է առաջանում. Ինչի են ուզում զրկեն ծնողներից իրավունքից և ինչպես էս գնահատականով ծնողական խնամքից դուրս մնացած։ Այդ ո՞վ է որոշելու։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանի բնակչության 50% աղքատության շեմին է, այդ 50%-ի երեխաներին արդեն կարելի է ասել, որ խնամքից զրկված են։ Եվ արդեն կարելի է օտարել։ Օտարեն ինչ անեն։ Մեր մանկատներում պահեն, իհարկե ոչ։ Տան ընդդեղի գերին երեխա որպես եւ երեխայի բիզնեսը աշխարում այսօր ամենա ձեռնտու բիզնեսն է, զենքից էլ թմրանյութից էլ ավելի։ Կամ որպես երեխա վաճարեն լուրջ բիզնեսը, կամ երեխայի մասեր վաճարեն։ Ծայրահացնում եմ, բայց կներեք, դա ծայրահեղություն չի, աշխարում այդպիսի բան տեղի ունենում Հարավսլավիայում մինչև այսօր։ Երեխաների մարդկային օրգանների վաճարկը ամենախոշոր բիզնեսն է Ուկրաինայում արդեն։ Ուկրաինայում հաջո, ինչպես հայ առաքելական եկեղեցու հետ կապված գործող սահմանադրությունում հայ առաքելական եկեղեցու առանձնահատուկ հարաբերությունները եւ դերն ու նշանակությունը պետության հետ սահմանվում է օրենքով։ Հիմա օրենքը դարել է պայմանագիր։ Ուշադիր եղեք, ամեն մի բառը սահմանադրության մեջ մեծագույն նշանակություն ունի։ Եթե օրենքով է, դա նշանակում է այլ օրենքներին կարող է հակասող արտոնություն տրվի։ Օրինակ, մեր եկեղեցին ազատված է հողիարքից, գույքարքից, շահութարքից եւ այլն։ Պայմանագրով դուք այդպիսի որոշումներ չեք կարող ընդունել։ Պայմանագիրը չի կարող հակասել օրենքին։ Այսինքն հայ առաքելական եկեղեցուն զրկել են բոլոր առանձնահատուկ իրավունքներից, բերել հավասարեցրել են աղանդներին, հավասարեցրել են, ոչ մի բանով չի տարբերում, գրված է, բոլոր եկեղեցական կառույցները իրավահավասար են։ Մյուս կողմից աղանդներին տվել են բազմաթիվ լայն իրավունքներ, քարոզելու սկսած մանկապարտեզից մինչև վերջ։ Եվ սա նշանակում է հայ առաքելական եկեղեցին, եթե հաշվի առնենք, որ որոշ աղանդներ բյուջեները նրանց 100 անգամ ավել է, քան ստե Հայաստանի բյուջեն, դե պատկերացրեք փողով ինչ կարելի, ինչ այլասերվացության, ինչ արժեհամակարգի ոչնչացման կարելի հասնել։ Սա էլ հաջորդ հայ առաքելական եկեղեցու հետ։ Եվ վերջինը սեփականության։ Սեփականության իրավունք, հողի սեփականության իրավունքը սա նշանակում է, վաղ ամբողջ հողը վաճառելու են, սեվանը ծախելու են տղեկը։ Բյուջեում էլ փող չկա, գողանալու բան չկա, կազինո եւ այլ հաճույքներ, այլ փողերը կտրվել են, մնում է հողն էլ ծախենք, եւ օրինակ Թուրքիան շատ հանգիստ կար ամբողջ Հայաստանը գնի ուրիշ միջնորդավորված, ուրիշ մարդկանց միջոցով։ Իսկ եթե հաշվի առնենք, որ մոտակա 100 տարին խմելու ջրի պատերազմի դարա լինելու, ապա Սևանը հաստատ վաճառելու են։ Մեկ գալու է առնի ու ասի, սա իմն է, պրծավ, ոչ կխմեք, ոչ կլողանաք, ոչ էլ մոտիկ կգաք։ Այս 4 հիմնական ուղղությունները, այն իշխանության հետ կապված բլոկը ինձ համար այնքան անլուրջ ու անհետաքրքիր արդեն, քիչ վտանգավոր ինձ համար նույնիսկ։ Ոչ, դա նախ երկրորդ ինչ եմ ուզում ասեմ։ Այս փաստաթուղթը անգրագետ մարդկանց փաստաթուղթ է։ Վերցրեք առաջի սահմանադրությունը, լիքը բան կա, որ մենք այնտեղ չենք ընդունել, ես քննադատել եմ, բայց լեզուն իրավաբանական է, բարերը հստակ են, ավելնորդ աղբակույտ բարերի չկա։ 200-ից ավել հոդված է դարը մեր սահմանադրությունը, ֆեդերալ Ռուսաստանի սահմանադրությունը 130 է, մերը 200 քանիս փուճուր ունիտար պետություն ենք։ Այսինքն երևի տպավորություն է, որ այս մարդ գրողներին ասել են, ինչքան շատ հոդված, այդքան շատ փող կստանաք գրանտային։Գիտեք ինչ, ամբողջ ամբողջ բանն այն է, որ կառավարելու եւ այսպես ասած այդ շենքը փրկելու է։ Ավելի լավ այդ շենքը քանդեն, տանեն այդ եղերուից հեռու, քան փրկեն այդ ձևի փրկեն։
Չէ, քանդերի իհարկե պետք չի, իհարկե պետք չէ, ես օրինակ եմ ասում, կարո՞ղ ջան, ես ի՞նչ բանը փրկել, բիզնեսը տարի նաև այդ համալի ճակատային քանդակի համահեղինակ համահեղինակ չէ, հեղինակ հա, ուրեմն ի՞նչ է նշանակում մարոժնի ծախել, մարմնավաճառությամբ փող հավաքել, կաբարե ստեղծել, այլ նարկոմանիա ստեղծել, ամեն ինչ ստեղծել, որ փող լինի այդ շենքը պահելու համար։ Այդ լուվրը այդպես են պահում, հա՞, Լասկալան այդպես են պահում, պետությունը փող ա դնում դրա համար։ Չունի պետությունը։ Մի րոպե, մի րոպե։ Այդ ինչ է, գողացած էլեկտրոհոսանքի փողը կարում են պարկերը պակել, դրա համար ոչ։ Եվ երկրորդը փող ունի, եթե չունեն, կունենա։ Եվ ամեն դեպքում մեզ այնքան փող պետք չէ այդ այլանդակ ձևով բերել ու պահել։ Մեզ պետք է փող, որը պահվի մշակույթ, գեղեցիկը, ինչ բան է, չեն կարող։ Նախկին սեփականատերերը բավականին գումարտ էր սարքեցին և պատրաստ էին նորից պահելու։ Ինչու վերցրեցին ձեռներից։ Աստված իրենց այդ պետությունն է, իր սեփականությունն է կարող է վաճառել, բայց վաճառել այնպես, որ հասարակությունն էլ հասկանա, թե ինչու վաճառվեց։ Օրինակ, այդքան արդարամարել հասարակությանը կարելի է։ Ես չեմ հասկանում, իշ որքան են ատում մեր ժողովրդին մեր ղեկավարությունը, կառավարությունը, այդքան նստած են մինիստրներ, բաներ, ոչ մեկը համարձակություն չունեցավ ասել, որ սպասեք ժողովուրդ, ես ինչ եք անում։ Ես խնդրում եմ բոլոր մտավորականների, որ ուշքի գան, և հատկապես են մտավորականները, որոնք չեն կծնում, նայում են, որտև նման պարագայում մենք կհասնենք, դատապարտված կլնենք, և պետականությանը, և ազգային։ Արդյոք մտավախություն ունեք, որ ներդրումներից բացի համալիրի շրջակայքում այլ կցակառույցներ կլինեն և ձևակերպում։ Ուրեմն աճիկ ջան, ես ասեմ, դե ի՞նչ են կառուցելու, որ հարմոնիկ լինի այդ բլուրի համար։ Նույնիսկ ասեմ մի բան, մի անգամ խոսակցություն եղավ և եկան ինձ մոտ, որ քանդակները արվի դատավորներին, որոնք սկիզբ դրեցին այս դատին, որ 100 տարի գնում է, չէ, ավելի հզոր դատավարությունը, քան Նյուրնբերգը։ Ես ասի, ոչ, այդ բլուրին այլևս մոտենա չի կարելի, չի կարելի, որտեղ այդ բլուրը այնքան ավարտուն է, նա ռեքվիեմ է, քարերով ռեքվիեմ է։ Ես ասեմ, աշխարհում չկա այդպիսի հուշարձան, որ լինի ազգային ոգի և համամարդկային գաղափարներ, գաղափար լինի, եղեցիկ անա, նա աշխարհի, որ վերջինիշում մենք ինչ ենք պատասխանելու այն դատավորներին, որ գնանք նրանց գերեզմանը, Լեքսուսին, Վեգներին, Բրուսովին, Այնշտենին, ինչ ենք ասելու, ասելու ենք դուք հանգիստ կնեք, մենք այլանդակել ենք ձեր մեծ պայքարը, չի կարելի։ Այո, ունեմ, բոլոր ժամանակներում մտավախություն ունեցել եմ, ես այդ սկզբից էլ ունենք այդ մտավախությունը, սկզբից էլ ունենք, բայց հիմա ի՞նչ է կատարվում դա, վերջնաշավ ի՞նչ է նշանակում բիզնես, ամեն տեղ կարող եք դնել, բայց ոչ Եղեռնի զոհերի մոտ, չի կարելի, Եղեռնի զոհերը դա այն սրբությունն է, որին մոտենալ անգամ չի կարելի։ Վերջինաշով ինչ ենք անում մենք, ուզում ենք հաղթել տգիտությանը և նվաճենք քաղաքակրթություն, այս ձևով չենք կարող։ Այսինքն դուք գտնում եք, որ ինքը պետք է միայն մշակութային ու մարզական նպատակներին ծառայի։ Այո, մարդը գայթակղվում է և սամման չունի, հատկապես փողը, որ եկավ, կսկսեն սարկել, հետագայում հետու կզգան, որ այդ հուշարձանը սխալ տեղ ադրվեց, պետք է քանդել տանել։
Deloitte-ի վտուշ փակբաժնետերական ընկերությունը չի կարողանա չառուսումնասիրություն անել էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման առիթով։ Ոտքի Հայաստան քաղաքացիական շարժման խորհուրդը այդ կազմակերպությանը համարում է ոչ չեզոք կառավարության նկատմամբ։ Հայտնի է, որ Սերժ Սարգսյանը ի սկզբանե ներկայացրել է իր խորին վստահությունը, որ սակագինը ճիշտ է հաշվարկված, եւ բնականաբար կազմակերպությունը, որը որ մեկ այլ եզրահանգման գա իր ուսումնասիրության արդյունք, վտանգելու է իր տնտեսական շահերը Հայաստանում, իսկ կոնկրետ Deloitte ընկերությունը Հայաստանում ունի այդ շահերը։ Կառավարությունը պատրաստվում է $230,000 վճարել այդ կազմակերպությանը երկու հարցի պատասխան տալու համար։ 16 շաբաթ ընկերությունը պետք է ուսումնասիրություն անի և պատասխանի, արդյոք հիմնավորված էր օգոստոսի 1-ից հոսանքի թանկացումը, և ինչպիսի վտանգների առջև կկանգնի էներգետիկ համակարգը սակագինը չբարձրացնելու դեպքում։ Էլեմենտար հաշվարկը ցույց է տալիս, որ Deloitte ընկերությունը իր աշխատանքը ավարտելու է մինչև դեկտեմբերի կես։ Ոտքի Հայաստանը հիմքեր ունի կասկածելու, որ ընկերությունն այնպիսի հայտարություն կանի, որից հետո Հայաստանի բնակչությունը 2016 թվականի հունվարի 1-ից ստիպված կլինի վճարել էլեկտրաէներգիայի դիմաց բարձր սակագնով։ Տնտեսվարողներն արդեն օգոստոսի 1-ից վճարում են թանկ գնով։ Ոտքի Հայաստանը նաև կոչով այսօր դիմել է ոչ թալանի նախաձեռնությանը, որը Սերժ Սարգսյանի հայտնի հայտարարությունից հետո հուլիսի 28-ին հեռացավ Բաղրամյան պողոտայից։ Մենք կոչ արեցինք ոչ թալանին, որպես այն նախաձեռնության, որ ի սկզբանե ծառայեց այդ բողոքի ակցիային, այդ շարժման սկիզբ դրեց, մեկնարկեց իրենց ջանքերով, այդ տղաներին նորից միավորվել և դուրս գալ ակտիվ պայքարի։ Մենք որևէ մեկին միանալու խնդիր չունենք, մենք ունենք պայքարի մեր ուղին ու հստակ քայլերը, որովհետև շարժվում ենք առաջ։ Միջդեռ Ոտքի Հայաստանը գտնում է, որ եթե բնակչությունը ստիպված լինի վճարել էլեկտրաէներգիայի դիմաց թանկ գնով, պատասխանատու կլինեն ոչ միայն իշխանությունները, այլև նրանք, ովքեր հուլիսի 28-ին հաղթանակ եւ վանկարկելով տապալեցին Բաղրամյան պողոտայում ծավալված պայքարը։ Ոստիկանություն ենք եկել արդեն երկրորդ անգամ, առաջին անգամ եկանք 5-7 օրը 10 քաղաքացիներով, որպիսի դիմում ներկայացնենք ոստիկանություն, մեր բնակարանների գնահատման կարգի հետ կապված գումարային չարաշահումների մասին հայտարարություն տվեցինք։ Քանի որ մեր բնակարանները գնահատել էր Անիկոմ կազմակերպությունը, ՍՊ-ն, այնտեղ շատ մեծ դիտավորություն կա, որ Անիկոմը հանցավոր համաձայնություն գալով Մայրապետյանի հետ կամ Մայրապետյանը հանցավոր համաձայնության գալով Անիկոմի հետ գույքը դիտավորյալ ցածր են գնահատել երկու նկատառումով։ Առաջինը, որ մեզ քիչ գումար տալով Մայրապետյանին շահ ապահովեն, և երկրորդը, որպեսզի մենք տեսնենք, որ գումարը շատ քիչ է, ստիպված տեղափոխվենք Բաքուն կառուցված այդ նորակառուցչենքը, որտեղ մենք չենք ուզում գնալ։ Հիմա մենք երկար ժամանակ չենք կարողանում կողնորոշվել, արդյոք արժեր այս փաստարկներով կամ այս բաներով մտնել քրեական գործ հարուցել, որովհետև մենք սպասում էինք, որ դատարաններում հնարավոր է, որ արդարացի վճիռ ներկայացվի, բայց քանի որ մենք տեսնում ենք, որ դատարաններում արդեն երրորդ վճիռն է կայացվել, որը որ շատ մեծ խախտումներով է գնում, նույնիսկ ամենաանտեղյակ մարդը, որը որ եւ դատական պրոցեսներից եւ իրավագիտությունից եւ ամեն ինչից անտեղյակ մարդ է, ամենաանտեղյակ մարդը նույնիսկ անզեն աչքով տեսնում է, որ դատարաններում այսօրվա վիճակով տիրում է շատ վատ մթնոլորտ, դատարանները շատ վատ են տրամադրված մեր հանդեպ եւ շատ բարիդրացական են տրամադրված Մայրապետյանի դեմ։ Ծրանով դուք ասում եք, որ կգնաք, եթե համապատասխան փոխհատուցում տրվի, թե թեման։ Չէ, այսօր էլ եկան 6 հոգի, որպեսզի հայտարարություն տան այդ նույն բանով, հա, եւ եւս 4 հոգի կգան կամ վաղը կամ մյուս օրը այդ նույն գործով հայտարարություն տալու վերաբերյալ։ Խոսքը այստեղ ինչու՞մն է կանոն։ Մենք հրավիրել ենք ուրիշ գնահատող կազմակերպություն, որը մեր գույքը գնահատել է Անիկոմի, այսինքն Սամվել Մայրապետյանի վարչած կազմակերպության դիմաց,
ուրեմն եկել է մի ուրիշ կազմակերպություն, որը գնահատել է մեր գույքը մոտավորապես 2-ից միջև 7 անգամ ավելի շատ նախորդ գնահատման հետ կապված։ Այստեղ ընդհանուր գումարային բանով, գումարայինով գալիս է մոտավորապես, եթե ես չեմ սխալվում, $3 million ավելի չարաշահում։ Այսինքն սա չարաշահարդախություն, հափշտակություն։ Դիտավորյալ մեր սեփականությանը, դիտավորյալ անձին դիտավորությամբ վնաս պատճառել, հա։ Հիմա թող հետաքննությունը պարզի, թե ինչ է կատարվել, ինչ չի կատարվել։ Մենք վերել ենք 2 գնահատող կամպանիաների թղթերը, փաստաթղթերը, Անիկոմի և մյուս կամպանիան, որը նոր գնահատումը անցկացրել։ Հիմա հետաքննությունը կպարզի, այստեղ չարաշահում կա, թե չկա։ Ինձ թվում է, եթե 20 բնակարանի մեջ $3 million չարաշահում կա, այստեղ խոսքը առանձնապես խոշոր չափերի չարաշահման մասին է խոսքը։ Իսկ ընդունում են, այսինքն գործ հարուցվելու է։ Գործը ընդունել են, գործը կհարուցվի, չի հարուցվի, այդ մեր բանի տակ չի, իրանց տիրույթներում է գտնվում գործը։ Ես ուզում եմ ասեմ, որ նմանատիպ գործ 3 ամիս առաջ Պուշկին 4 հասեի սեփականատեր Կզմարթյան Ալֆրեդներ դիմել դատախազություն, և իր գործով արդեն քրեական գործը հարուցվել է Կզմարթյանը, այո, Էլի Մայրապետյանի ու այդ նույն Անիկոմ կազմակերպության դեմ, և այդ նույն գործով կա ևս մի տուժող, որ այդ 2 գործը միացրած է, իրար Կիլիկյանների գործնա, որը Կզմարթյանի դեպքում, ինչքան գիտեմ, խախտումը $270,000 կարգի է, իսկ Կիլիկյանների դեպքում մոտ $700,000 հաստատվել է, քրեական գործով հաստատվել է, քրեական գործը հաստատվել է, արդեն 3-ի առաջ օրը, այսինքն ուրբաթ օրը Կզմարթյանին ճանաչել են որպես տուժող, և հակընդդեմ կողմին ճանաչել են որպես արդեն պատասխանող։ Հայաստանում սահմանադրություն փոխելու անհրաժեշտություն չկա, քանզի երկրում առկա մի շարք արատավոր երևույթների համար սահմանադրությունը մեղավոր չէ։ Սահմանադրություն փոխելու փոխարեն անհրաժեշտ է երկրում հաստատել սահմանադրականություն։ Սա փաստաբան Նորայր Նորիկյանի կարծիքն է սահմանադրական բարեփոխումների վերաբերյալ։ Ըստ նրա, հետս հետ է ակտուալ և պահանջված է դառնում Իվանիշվիլիի սինդրոմը։ Մենք այդքան էլ միամիտ չենք, որ հավատանք այն հայտարարություններին, որ ամեն ինչ արվում է պետության որակը միայն բացառապես բարելավելու համար, մեզ մնում է արձանագրել, որ հերթական անգամ պետության ապագայի նկատմամբ էժանագին և կասկածելի խաղադրույք է կատարվում անորոշ ելքով, իսկ պատմության նկատմամբ կատարվում է հերթական քաղաքական սպեկուլյացիա։ Չի բացառվում, որ այս նոր սահմանադրության գործողության մեջ դնելուց հետո ֆորմալ առումով իշխանության առանցքային պաշտոնները կստանձնեն այլ անձինք, իսկ ռեալ իշխանությունը փաստացի կգտնվի մեկ այլ անձի կամ անձանց ձեռքում, ինչ ներկայումս հարևան Վրաստանում է։ Հատուկ քնչական ծառայությունը կարճել է քրեական գործը զոհված ինձարայողների ծնողներին բռնի ուժով նախագահականի մայթից մյուս մայթ սեղափոխած ոստիկանների նկատմամբ։ Պաշտոնական գրության համաձայն մայիսին տեղի ունեցած ակցիայի ժամանակ ոստիկանների գործողությունները եղել են իրավաչափ։ Մինչդեռ զոհված Արտուր Ղազարյանի մայր Իրինե Ղազարյանը պնդում է, որ նախագահական նստավայրի մոտ իրենց նկատմամբ բռնություն է կիրառվել և պահանջում է մեղավորներին պատասխանատվության ենթարկել։ Հերիք չի իմ ցավը, իմ դարդը, որ այսօր իմ երեխուն սպանել են, իմ երեխու համար ոչ մեկը պատասխան չի տալի, հանցագործը գնացել է եսին որտեղ ավերենգի, ու հատուկ քնչական ծառայությունը գործը կարճում է, ինչի եմ արես կարճում։ Այսինքն ևս էլի ապացույց, որ էլի հանցագործներին իրանք պահում են։ Իրինե Ղազարյանը պատմում է, որ ճշմարտությունը բացահայտելու պահանջով որդեգորույս մայրերը նախագահի նստավայր են գնում 2012 թվականից, թեև այդ այցերը արդյունք չեն տվել, սակայն որպես կանոն խաղաղ են ընթացել։ Մինչդեռ այս տարի արդեն 2-րդ անգամ ոստիկանների կողմից կոպիտ վերաբերմունքի են արժանանում։ Որդեգորույս մայրը բողոքում է, որ հատուկ քնչականում հաշվի չեն առել ոչ դատաբժշկական փորձաքննության արդյունքները, ոչ լրատվամիջոցների հրապարակած տեսանյութը։ Եթե դատաբժշկական եզրակացություն էլ չգար, թեկուզ տեսանյութով երևում է ամեն ինչը պարզ, որ ոնց են իրանք քաշում, ոնց են հրում ծնողներին,
որ ծնողը ոնց է գոռում, որ ցավում է, այն մի ծնողին քաշում է, կուրծքն է սխմում, այն մի ծնողին մայթից այն մայթն է շպրտում։ Իրավապաշտպան Հայկուհի Հարությունյանը նշում է, որ ոստիկանները նույն արարքի համար արդեն երկրորդ անգամ պատասխանատվության չեն ենթարկվում։ Հիշեցնում է, փետրվարին կրկին նախագահականի մոտ տեղի ունեցած միջադեպից հետո քրեական գործ այդպես էլ չհարուցվեց, միայն երկու ոստիկան կարգապահական տույժի ենթարկվեց։ Հիմա սակայն տույժ էլ չի կիրառվում։ Ավելին, նշվում է, թե ծնողներն իրենք են հավաքների ազատության մասին օրենքը խախտել և խանգարել նախագահականի բնականոն աշխատանքին։ Այնտեղ սահմանում է որակական պահանջ, եթե խանգարում է տվյալ հաստատության բնականոն աշխատանքներին։ Հիմա ցանկացած անցորդի համար տեսանելի և հստակ հասկանալի է, որ նախագահական նստավայրի այդ հատվածում հավաքված 5 անձինք, որոնք բարձրախոս չունեն, այլ կերպ որևէ աղմուկ չեն բարձացնում, ինչպես են խանգարում բնականոն աշխատանքները։ Որոշումը բողոքարկելու համար 7 օրյա ժամկետ է սահմանվել։ Իրավապաշտպանը նշում է, որ հայաստանյան ատյաններում հաջողության չհասնելու դեպքում իրենք կդիմեն եվրոպական դատարան։ Մոտ 1 տարի առաջ Հայաստանի ոստիկանությունը բերման ենթարկեց բնապահպանության նախարարության անտառների վերահսկողության բաժնի պետ Արմեն Լաբլաջյանին։ Ահա նրա ոստիկանությունը ձեռնաշղթաներով տանում է ITES կառավարական շենքի բոլոր աշխատակիցների, ահա և գումարը 79,000 դրամ։ Օպերատիվ տեսանյութը խոսում է մի շարք գյուղերից մեծ ծավալի սև հող տեղափոխելու թույլտվություն տալու համար տարբեր քաղաքացիների Արմեն Լաբլաջյանի վերցրած 975,000 դրամ կաշառքի մասին։ Արմեն Լաբլաջյանը ձերբակալվել է, նախաքնությունը շարունակվում է։ Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում այս օրերին ընդանում է Լաբլաջյանի դատը, սև հողի և 975,000 դրամ կաշառքի մասին ոչ մի խոսք, մեկ տարում մեղադրանքը փոխվել է 3 անգամ։ Այսօր Լաբլաջյանը մեղադրվում է կաշառքի միջափի 1000 դոլարի համար, որն անհամեմատ ավելի քիչ է, քան դատավորի աշխատավարձը, իսկ իր եղանապասույց 79,000 դրամ ի դեպ վերադարձվել է մեղադրյալին որպես կաշառքի հետ կապ չունեցող գումար։ Բնապահպանության նախարարության նախկին աշխատակցի հետ մեղադրյալի աթոռին է նստած ըստ մեղադրանքի կաշառք տվողը, Լաբլաջյանի ենթակա Հենրիկ Մարտիրոսյանը։ Դատարանում այս մարդն ասում է, ոչ մի կաշառք չի եղել, իր ընկերը հաց ուտելիս բազմաթիվ այլ ընկերների ներկայությամբ պարգով խնդրել է 1000 դոլար աշխատասենյակը վերանորոգելու համար, ինքն էլ տվել է։ Մինչդեռ նախաքննության ընթացքում Մարտիրոսյանը առանց փաստաբանի ներկայության ինքն իր դեմ ցուցմունք է տվել, հաստատելով ընկերոջը անհատույց կաշառք տալու փաստը։ Նախաքննության ընթացքում երկու մեղադրյալների միջև առերեսում չի եղել, փոխարենը ըստ փաստաբանների եղել է շանտաժ Մարտիրոսյանի հանդեպ, որպեսզի հաստատվի Լաբլաջյանին ուղղված մեղադրանքը։ Մեղադրող կողմը շանտաժի մտքին համաձայն չէ, նա ասում է, որ կաշառքի փաստը հաստատելու ցուցմունքը Մարտիրոսյանը պնդել է նաև հաջորդ երկու ցուցմունքներում, փաստաբանն ասում է, դա էլ է արվել շանտաժի միջոցով։ Դատախազը Լաբլաջյանի համար պահանջում է 8 տարվա ազատազրկում, Մարտիրոսյանի համար 3 տարի։ Իդեպ Լաբլաջյանի փաստաբանը դատարանին խնդրում է դատավճռում հաշվի առնել իր պաշտպանյալի արցախյան ազատամարտիկ լինելը։ Մեղադրող Արման Գասպարյանը հակադարձում է, եթե կրվել է, դրա համար մեդալներ է ստացել։ Սիրիահայ Հակոբ Տախանը 4 տարվա բաժանումից հետո հանդիպել է Սիրիայից Հայաստան տեղափոխված իր ընկերներին։ Բոլոր ընկերներս գրեթե գրնա մսել հոս կախտեցին։ Հալեբեն այն, վատ էր, որ պայմանները կախտեցին հոստեղը, եւ իրենք կսեն, թե լավ է պայմանները հոստեղը։ Բայց ամեն մարդ իր կարողության համեմատ գրնակալ կամ չի կալ։ Հակոբը Երևանում էր իբրև համահայկական խաղերի մասնակից։ Նրան թեև Հայաստանը շատ է դուր եկել, սակայն չի երկմտում Սիրիա վերադառնալ։ Անշուշտ բոլորս ալ մեր հայրենիքը շատ լավ գսիրենք, շատ գսիրենք մեր հայրենիքը Հայաստանը, բայց ինչպես որ գիտեք, մենք մեծած ենք Հալեբի մեջ, Սուրիայի մեջ, գուզենք ետ վերադառնալ, գուզենք ետ մեր քաղուտը բահել Հալեբի մեջ, որովհետև ինչպես որ գիտեք, հիմա վերջերս բավական թիվով հայեր գործվեցան, կախտեցին, շատ նհադակներ դվին հայերը։ Սիրիահայերի խոսքով թեև գաղութը փոքրացել է, սակայն միասնական է։ Խմելու շուրջ չկա, ժողովուրդը զանազան դեղերը ինձ ինքը վճարել խմելու համար, անշուշտ մեր հայկական
միությունները, հարեսանական միությունները գրսազուն չապ մեր հայ քաղուտին գոգնեն չուրով ու դեստեղենով ուտագանով։ Երիտասարդներն անհամբեր սպասում են պատերազմի ավարտին։ Հիշեցնենք, որ մոտ 16 օր հալը պզրկված է ջրից և էլեկտրաէներգիայից, այն նոր սկսել է վերականգնվել, քաղաքում շարունակվում են բախումները։ Մեր մասնակցությունն այդ դատավարությանը նպատակը նաև, որպեսզի մենք նախ տեսնենք Պերմյակովին և հասկանայինք, թե ինչ կերպար է, որպեսզի նաև հասկանայինք, թե նրա գործողությունները արդյոք կարող են նման անձնավորությունը կատարել, թե ոչ, և երկրորդը, որպեսզի ստանայինք որոշակի տեղեկություններ նախաքննության տվյալներից, որովհետև, ինչպես գիտենք, քրեական գործի ոչ բոլոր նյութերն են տրամադրվել հայկական կողմին, և նույնիսկ այն փուլում, եթե մենք կարողանանք ծանոթանալ նախաքննական նյութերին, շատ նյութերի կարող է և չկարողանանք ծանոթանալ, որովհետև ռուսական կողմն է ըստերության որոշել, թե որ մասը պետք է անջատի և դա հայկական կողմը։ Ըստերության այդ դատավարության ընթացքում առաջին մեր խնդիրը մենք այդքան էլ լուծել չկարողացանք, որովհետև Պերմյակովը փաստորեն հրաժարվեց ցուցմունք տալուց։ Օգոստոսի 20-ից 31-ը Dogma Rock խումբը հանդես կգա համերգային շրջագայությամբ։ Անվճար համերգներ կկայանան Գյումրի, Վանաձոր, Սիսիան, Ստեփանակերտ, Կապան, Գորիս և Արմավիր քաղաքներում։ Խմբի երգչուհի Զարա Գևորքյանը ներկայացրեց շրջագայության նպատակը։ Մեզ համար դա ակտուալ խնդիր է նաև, որ այդ մշակույթը, լայվ համերգը, իր ամբողջ տեխնիկական ճիշտ, ուրեմն, մատուցմամբ ներկայացնել նաև մարզային դահլիճներում, որովհետև նաև գիտենք, որ այդ մարդիկ իրոք կարոտ են այդ տեսակ և հնչողությանը, և երաժշտությանը, որովհետև իրոք այնտեղ շատ քիչ բան է կատարվում։